5-րդ դասարանի աշակերտներ, այսօրվա մեր դասի թեման է բնական թվերի բաժանումը։ Ուրեմն վերցնենք երկու բնական թվեր 7854 և այն բաժանենք մյուս բնական թվի 231-ի վրա։ Ինչպես նկատում են, 231-ը եռանիշ թիվ է, 7854-ից վերցնում ենք 1000-յակը, 100-յակը և 10-յակը, որոնք միասին կազմում են 785 թիվը ու փորձում ենք այն բաժանել 231-ի վրա։ Արդյոք կա 785-ի մեջ 231 միանշանակ կա և քանի հատ կա, մնում է դա պարզենք 3 հատ։ 3 անգամ 231 ստացվում է 693 ու 785-ի ցանում ենք 693-ը ու ստանում ենք, ուրեմն 5-ի ցանած 3, 2, 18-ի ցանած 9, 9, 6-ից էլ 6 լինում է 0։ Ստացվեց 92, իջեցնում ենք 4-ը, 924, 924-ի մեջ քանի հատ 231 կա, 4-ը հատ, 4 անգամ 231 լինում է 924։ Այսպիսով 7854-ը բաժանելով 231-ի վրա ստանում ենք 34։ Ամեն մեկը ունեն իրենց անունները, 7854-ը, 231-ը և 34-ը, պետք է շատ լավ հիշենք նրանց անունները։ Հիմա ծանոթանանք անունների հետ, 7854-ը կոչվում է բաժանելի, 231-ը կոչվում է բաժանարար, իսկ 34-ը կոչվում է քանորդ։ Ուրեմն, որ թիվը սկսում ենք բաժանելը, դա բաժանելին է, որի վրա բաժանում ենք, դա բաժանարարն է, իսկ ինչ որ ստացվում է, դա քանորդն է։ Անցանք առաջ։ Ինչն է այստեղ անհայտ։ Վերնագրից արդեն դուք նկատեցիք երևի, որ անհայտ բաժանելին պետք է գտնենք։ Ինչպես գտնենք անհայտ բաժանելին։ Անհայտ բաժանելին բաժանված է ինչ որ 16-ի վրա ու ստացվել է 12։ Ուրեմն բաժանելին գտնելու համար քանորդը բազմապատկում ենք բաժանարարով 12 անգամ 16, ստանում ենք բաժանելին 192, կարող ենք ստուգել 192-ը բաժանենք 16-ի վրա, արդյունք ստացվի 12, 192-ից վերցնում ենք 19-ը, 19-ը բաժանում ենք 12-ի վրա, լինում է 1 անգամ, ուրեմն 1 անգամ, այնուհետև հանում ենք 1 անգամ 16, 16, լինում է 32, 32-ի մեջ 16-ը 2 անգամ, այսինքն ամեն ինչ ճիշտ է, եթե մենք վանդակի մեջ կամ վանդակը չնչենք, տեղը գրենք 192, 192-ը բաժանած 16-ի, լինում է 12, անցնենք հաջորդին, այստեղ ինչն է անհայտ, բաժանարարը արդեն վերնագրից երևում է։ Ինչպես են գտնում անհայտ բաժանարարը։ Անհայտ բաժանարարը գտնելու համար բաժանելին բաժանում ենք քանորդի վրա։ Այսինքն բաժանելին 68-ն է, բաժանում ենք քանորդի վրա ու ստանում ենք բաժանարարը։ Բաժանարարը լինում է 4, որովհետև 68-ը բաժանած 17-ի լինում է 4։ Եթե այստեղ էլ մենք գրենք 68-ը բաժանած 4-ի վրա, կստացվի 17, 6-ի մեջ քանի հատ 4 կա, 1 հատ, 6-ի ցանած 4, 2, 28-ի մեջ 4-ը 7 անգամ, լինում է 28, այսպես, անցնենք խնդիրների լուծմանը, խնդիր 480, ուրեմն վարպետը աշխատել է 4 օր, յուրաքանչյուր օր 7 ժամ և աշխատել է 3 օր, յուրաքանչյուր օր 8 ժամ ու այս ընթացքում պատրաստել է 364 մանրակ։ Մեզանից խնդիրը պահանջում է իմանալ 1 ժամում քանի մանրակ է պատրաստել բանվորը։ Ուրեմն բանվորը աշխատել է 4 օր յուրաքանչյուր օր 7-ական ժամ և 3 օր յուրաքանչյուր օր 8-ական ժամ ու այս ժամանակահատվածում պատրաստել է 364 մանրակ։ 1 ժամում մանրակը դա փոքր դետալներ են, 1 ժամում քանի մանրակ է պատրաստել բանվորը։ Մեր գրքի 480 համարի խնդիրն է, դուք փորձում եք անպայման լուծել խնդիրը ինքնուրույն, չստացվելու դեպքում կարող եք նայել իմ լուծմանը, իսկ ստացվելու դեպքում նույնպես կարող եք ստուգել։ Տեսնենք լուծում,
Տեսնենք սկզբից, քանի ժամ է աշխատել մեր բանվորը. 4 անգամ 7 գումարած 3 անգամ 8. 4 օր 7-ական ժամ եւ 3 օր 8-ական ժամ. 4 անգամ 7 28, 3 անգամ 8 24. Իրար գումարելուց ստանում ենք 52 ժամ. Պատրաստել եք քանի մանրակ? 364 մանրակ. 364-ը բաժանում ենք 52-ի, ստացվում է, որ 1 ժամում բանվորը պատրաստել է 7 մանրակ ու գրվում է պատասխանը 7 մանրակ, եթե լուծել եք ճիշտ, ապա շատ լավ է, եթե չէ, կարող եք ուղումները կատարել։ Հաջորդ խնդիրը 481-ը նույնպես մեր դասագրքի խնդիր է։ Առաջին այգեպանը 1 օրում տնկում է 25 վարդակակաչ, երկրորդ այգեպանը 1 օրում 35 վարդակակաչ, յուրաքանչյուրը քանի վարդակակաչ է տնկում 1 օրում։ 1 օրում չէ, խնդիրը պահանջում է ընդհանրապես քանի վարդակակաչ է տնկել, եթե ընդամենը նրանք տնկել են 1200 վարդակակաչ, ուրեմն 1 օրում մենք գիտենք, մեկը տնկում է 25, մյուսը 1 օրում տնկում է 35, երկուսը միասին աշխատելով տնկում են 1200 վարդակակաչ, յուրաքանչյուրը քանի վարդակակաչ է տնկել։ Լուծումը, ուրեմն ամենասկզբից հենց որ ձեզ մոտ հարց առաջ պետք է առաջանա, այս հարցը լավ, քանի օր են նրանք աշխատել, հիմա աշխատենք, որ դա պարզենք, քանի օր են նրանք աշխատել։ 25-ին գումարած 35, ինչ համար ենք գումարում, թե 1 օրում նրանք երկուսով միասին քանի վարդակակաչ են տնկել, լավ, տնկել են 60 վարդակակաչ 1 օրում, բայց ընդհանրապես նրանք տնկել են 1200-ը, քանի օրում տնկած կլինեն, 1200-ը բաժանում ենք 60-ի վրա, այսինքն նրանք աշխատել են 20 օր, 20 օր, լավ, 20 օր, սա 1 օրում տնկել է 25 վարդակակաչ, ուրեմն 20 օրում քանի վարդակակաչ է տնկել, 25 անգամ 20, այո, 500 վարդակակաչ, մյուսը քանի վարդակակաչ է տնկել, ունենք պարզելու երկու ձև, 1200-ից կարող ենք անել 500-ը, կամ ինչպես նախորդ դեպքում, այս դեպքում էլ 35-ը բազմապատկենք օրերի քանակով 20-ով, ու կստացվի, որ տնկել է 700 վարդակակաչ, ուրեմն մեկը տնկել է 500 վարդակակաչ, մյուսը տնկել է 700 վարդակակաչ, այսքանը։